որոշ ժամանակ է ինչ մեր ցาวոր արևելքում ցակած ճկնաժամը չի սահմանափակվում միայն Ղազայի հատվածով։ Լարվածության նոր օջախներ են իհայտ գալիս Եմենից ոչ միայն Սիրիա, որը չի շրջանցում նաև Իրանը։ Իրանական կողմը հունվարի 20-ին հայտնել է Սիրիայի ուղությամբ իսրայելական ավիհարվածի մասին, որի հետևանքով զոհվել են ոչ միայն սիրիացի զինվորականներ, այլև իրանցի ռազմական գործիչներ։ Աստիրանական տեղեկությունների ավիհարվածից մահացել է Իրանի հեղափոխական պահապանների կորպուսի 5 զինվորական։ Նրանք ռազմական խորթական նշվել է որ հարվածներն ուղղվել են դամասկոսի արևմտյան շրջաններից մեկի ուղությամբ որտեղ բնակվել են իրանցի զինվորականները եւ որի հետևանքով 4 հարկանի շենքն ամբողջովին փլուզվել է Աստ վերջին տվյալների Իսրայելական բանակը դեռևս չի հաստատել Ավի Հարվացի մասին տեղեկությունը սակայն Թեհրանը վստահ է որ հարվածն ուղղել է հենց Թելավիվը Նախագահ Աեբրահիմ Ռայսին խստորեն քննադատելով կատարվածը եւ ցավակցելով զոհվածների հարազատներին նշել է որ այդ գործողությունն անպատասխան չի մնա նման խիստ հայտարարությամբ են հանդես եկել իրանցի այլ բարձրաստիճան պաշտոնյաներ նույնպես իր հերթին արտգործնախարար Հոսեին Ամիր Աբդոլահյանը իքսի հartakum վստահեցրել է որ հետայսու նույնպես իրանցի զինվորական կաները կամնանտեղում եւ շարունակեն իրենց առակելությունը հանուն տարածաշրջանի անվտանգության ապահովման ավելի վաղ իրանական զինվաճուժերը հարվածային հաստացել Իրաքյան քրդստանի Էրբիլ քաղաքի ուղությամբ հայտարարելով որ թիրախավորվել են իսրայելական հատուկ ծառայությունների մոսադի կենտրոնակայաններից մեկը չնայած իրանական կողմն իր այդ քայլը որպես ինքնապաշտպանությունից դերթված քայլ է որակել միևնույնն է այդ գործողությունը մեծ աղմուկ է հանել իսկ Իրաքը հետ է կանչել Իրանում իր տեսփանին Թեհրանը համարում է, որ վերջերս երկրի ներսում տեղի ունեցած ահաբեկչական գործողություններն ուղղորդվում են Իրաքյան Քուրդիստանում տեղակայված որոշ խմբերից։ Բոլոր դեպքերում Իրանում, թե պաշտոնական, թե ոչ պաշտոնական մակարդակում մեղադրելով Իսրայելին համոզվում են հայտնում, թե Թելավիվի գործողությունները պայմանավորված են Գազայի հատվածում գրած անհաջողությամբ, որի մեծագից է Միացյալ Նահանգները։ Եայական բարելավում է նկատվում Իրան-Պակիստան հարաբերություններում։ Աստ երկու երկրի արտգործնախարարների պայմանավորվածության կողմերը ոչ միայն հունվարի 26-ին լիարժեքորեն կվերականգնեն դիվանագիտական հարաբերությունները, իսկ 3 ժամ անց Պակիստան կայցելի Իրանի գլխավոր դիվանագետ Հոսեին Ամիր Աբդոլահիանը։ Երկու երկրի հարաբերությունները ievs նախորդ շփատ խիստ լարվել էին։ Պակիստանի Բելուջիստան նահանգի ուղությամբ Իրանի աբիահարվածներին Պակիստանը պատասխանել էր իր հերթին ធីրախավորելով Իրանական Սիսթան եւ Բելուջիստան նահանգները։ Երկու երկրի գործողությունների հետևանքով մահացել է շուրջ 1 տասնյակ մարդ։ Իրանա-Պակիստանյան լարվածությունը ուշի ուշով հետևում էին տարածաշրջանային մեծ ու փոքր երկրները, իսկ Չինաստանն առաջարկել էր իր միջնորդական ջանքերը, սակայն ցործը Պեկինի միջնորդությանը չհասավ, Խանզի, Իսլամաբադն ու Թեհրաննի սկզբանե բարեկամական համարելով միջպետական հարաբերությունները փորձեցին համատեղ հարթել տվյալ խնդիրը, սակայն դրանով հանդերձ Իրանն Թերահավա տեն, որ կողմերին հաջորդիվ կհաջողի խուսափել լարվածությունից, Խանզի երկողմ սահմանը մշտապես աչքի ընկել ռազմական միջադեպերով։ Իրանն ուժեղացնում է իր ներկայությունն ու ազդեցությունը Եմենի շուրջ կարմիր ծովում։ Իրանական կողմը ռազմանակ վեր ուղարկել կարմիր ծով պաշտպանելու Իրանական նավթային տանկերները։ Այդ մասին հայտարարել է Իրանի ծովային ուժերի հրամանատար Ծովակալ Շահրամ Իրանին։ Բացի այդ, Սեփական ազդեցությունն ավելի ընդգծելու համար Իրանական կողմը հունվարի 18-ին Եկրի Հարաֆային շրջաններում մասնավորապես Պարսից եւ Օմանի ծովերի մոտ նախաձեռնել է Վելայաթի երկընքի ապաշտպաններ անվանումը գրող հակաութային աջակցության զորավարժություններ։ Ճիշտ է, Իրանական կողմը վերջին անգամ համանման վարժանքներ արել էր նախորդ տարվա սկզբին, սակայն այս անգամ հավիառնելով Եմենի շուրջճկնաժամը անխոս դրանք ունեն հատուկ նշանակություն։